Թրամփի վարչակազմը հետաձգում է այն ծրագրերը, որոնցով նախատեսում էր պարտք ունեցող ուսանողական վարկառուներից հարկադրաբար պահումներ անել աշխատավարձերից։ Կրթության նախարարությունը հայտարարել է, որ դաշնային ուսանողական վարկերի դեպքում պարտադիր գանձումները ժամանակավորապես չեն վերսկսվի, ինչը մեղմացնում է ֆինանսական հարվածի վտանգը միլիոնավոր ամերիկացիների համար։ Այսօր նախարարությունը հայտնել է, որ հարկադիր գանձումները կմնան սառեցված այնքան ժամանակ, քանի դեռ վերջնական չեն մշակվել ուսանողական վարկերի նոր մարման ծրագրերը։ Այս որոշումը հետադարձ քայլ է ավելի վաղ հնչեցրած ծրագրերից, որոնց համաձայն նախատեսվում էր այս ամիս վերսկսել աշխատավարձերի բռնագանձումը համավարակի ընթացքում կիրառված դադարի ավարտից հետո։ Կրթության նախարարության բարձրագույն կրթության հարցերով ղեկավար Նիկոլաս Քենթը հայտարարել է, որ գերատեսչությունը նպատակ ունի օգնել ուսանողներին և ծնողներին վերադառնալ կանոնավոր ու ժամանակին վճարումների ավելի պարզ և մատչելի տարբերակների միջոցով։ Նրա խոսքով հարկադիր մեխանիզմները, ինչպիսիք են աշխատավարձի վարչական պահումները և գանձապետարանի փոխհատուցման ծրագիրը, ավելի արդյունավետ և արդար կգործեն այն բանից հետո, երբ ուսանողական վարկային համակարգում իրականացվեն էական բարեփոխումներ։ Կրթության նախարարության տվյալներով սեպտեմբերի դրությամբ ավելի քան 5 միլիոն ամերիկացի գտնվում էր դաշնային ուսանողական վարկերի դեֆոլտ վիճակում։ Կային նաև միլիոնավոր մարդիկ, որոնք հետ էին մնում վճարումներից և այս տարի կարող էին հայտնվել դեֆոլտի ռիսկի տակ։ Գերատեսչությունը չի նշել, թե երբ կարող են վերսկսվել հարկադիր գանձումները։ Նշվում է միայն, որ հետաձգումը հնարավորություն կտա վարկառուներին ծանոթանալ նոր մարման ծրագրին, որոնք նախատեսվում է գործարկել հուլիսի 1-ից։